հեգակ, աստոտունը բաշտամունքի, դեր նվիրումը դերը ընդունի, բերոչ օրդնությունը վայլենք այսօր էլ, մենք ուրեմն ինչ էինք կարոզում, եղբայրներ քույրեր ձեզ հետ, ինչ էինք խոսում, կհիշեք, մեզի խոսված բաները պետք է որ մենք հիշենք, չէ։ Երկրորդ Գալստյան նյութն էինք վերցրել և բավական առաջ գնացինք, մի քանի օրեր ասենք թե ծննդյան տոնի արդիվ մի քիչ հետ մնաց, բայց նորից շարունակենք։ Մենք ասել էինք, որ սրանից առաջ, ովքեր պիտի հափշտակվեն և երբ պիտի հափշտակվեն, ուրեմն երկու բան կար, ովքեր պիտի հափշտակվեն և երբ պիտի հափշտակվեն, և սրանք իմանալը կարևոր բան է, կարող է ասեք, որ մեր հոգևոր կյանքի հետ կապված բան չէ, բայց այդպես չի, մեր հոգևոր կյանքի հետ կապված բաներ են, մանավանդ երկրորդ Գալստյան նյութը առաջնահերթ է, շատ կարևոր է, պետք է որ մենք խոսենք այդ մասին և հաջող պետք է խոսենք, որտև ինչպես հավատում ենք, մենք գտնվում ենք վերջի օրերի մասին, վերջի օրերի մեջ ենք գտնվում։ Ուրեմն մենք տեսանք, որ արարգություններ կային շատ, ուրիշ մի գծաբատկեր էլ գիտեք, անցյալը ցույց ենք տվել, ոմանք որտեղ տարբեր գարձիկներ ունեն, մեկ այսպես է ասում, մեկ այնպես է ասում, տարբեր բաներ են ասում, բայց իհարկե Աստծո խոսքի մեջ, Աստծո ծրագրի մեջ տարբեր բաներ չկան, իրականում Աստված մեկ ծրագիր ունի, որը աշխարհի սկզբից առաջ ծրագրել է ինքը, և անհնարին է, որ մարդկային մտքերը, գաղափարները, վարտապետությունները թափանցեն այնտեղ, չի ստացվի, չի լինի։ Եվ հաջող մարդիկ այդպես էլ գան, այդպես էլ անում են։ Բայց ոնց որ Առաքյալն է ասում, ջանք արաք ու անձդ ընդիր ցույց տալ Աստծո առջև, այնպիսի բանվորմը լինելով, որ պիտի չամանչես, ճշմարտության խոսքը ճիշտ բացատրելով։ Եթե ճշմարտության խոսքը մենք ճիշտ չբարձրացնենք, ճիշտ չդեղադրենք Աստծո կամքի համաձայն, հետո պիտի ամանչենք։ Չեմ ասում, որ չենք փրկվի, բայց ամանչել գա, անբդուղ մնալ գա։ Եվ Հիսուս ասեց, եթե մեկ ուզում է Աստծո կամքը անել, պետք է իմանա այդ վարտապետության ամբրտեղ Աստծուց մե՞ է արդյոք։ Ուրեմն շատ լուրջ բան է, կարևոր բան է, այսօր մենք խոսում ենք դարձյալ, անցյալ անգամ էլ էինք խոսե, ովքեր պիտի հափշտակվեն և երբ պիտի հափշտակվեն, որտեղ ոմանք ասում են, որ հաղթողները միայն պիտի հափշտակվեն եկեղեցիի մեջ, մնացածը պիտի մնան, երբ պիտի հափշտակվեն, ոմանք ասում են Նեղության շրջանից հետո, նույնիսկ ասողներ կան հազարամյայից հետո, երբ ջերմակաթորի դադաստանը լինի և նրանց անունները գենաց կրկի մեջ գրված գտնվի անժամանակ։ Ոմանք էլ ասում են, որ սպասողները միայն պիտի հափշտակվեն։ Այս բոլորը սխալ գաղափարներ են սրանք։ Ոմանք ասում են, որ եկեղեցին Նեղության շրջանը պիտի անցնի։ Ոմանք էլ ասում են, եկեղեցին Նեղության շրջանի միջև գեսը պիտի անցնի։ Ոմանք ասում են, հաղթողները պիտի հափշտակվեն և չհաղթողները, սրանք էլ Նեղության շրջանի մեջով պիտի անցնին նոր հետո։ Այսպես տարբեր գաղափարներ կան, բայց մենք չենք ընդունում այդ բոլորը, չենք ընդունում։ Մենք հավատում ենք, որ բոլոր հավատացյալները
Քրիստոսի գալստյան պիտի ապշտակվեն, մերելների արություն պիտի լինի եւ պիտի ապշտակվեն։ Չեմ ասում բոլոր եկեղեցին, որովհետեւ եկեղեցիի մեջ եկեղեցի էլ կա, մենք դա պետք է լավ հասկանանք, եկեղեցիի մեջ եկեղեցի կա։ Այն օր եղբայրը ինչ կարդաց, տեսան, որ արդի մեծ ցորեն է ինձանե, որոմ էլ դուրս եկավ։ Ուրեմն եկեղեցիի մեջ որոմի պես մարդիկ էլ կան, որոնք սրդով փոխված չեն, վերստին ձնուն չունեն։ Ճշմարիտ հավատացյալները գազմում են այն հավատացյալները, որոնք վերստին ձնուն ունեն եւ Քրիստոսից կյանք են առնում։ Դա է իրականը։ Եվ մենք հավատում ենք, որ այդ եկեղեցին, վերածնված եկեղեցին, չեմ ասում, որ բոլորը մի հավասար աստիճանի են, այդպես բան չկա։ Նույնիսկ առաքյալների մեջ չգար, Բողոսի պես մեկը չգար, դեև Աստված խդրություն չի անում, բոլորին տալիս է, բայց Աստված տալիս է, Սուրբ Հոգին տալիս է, ըստ իրենց կարողությունների, մեր իրենց հավատքի չափով։ Ուրեմն նույնը չեն, բայց հափշտակության ժամանակ կամ մերելների առության ժամանակ բոլորը դուրս պիտի գան։ Եվ ինչպես 2 Կորինթացի 5-րդ գլխի մեջ գրված է դասամարը, որ մեզնից յուրաքանչյուրս դերոջ առջև հաշիվ պիտի տանք, ինչ որ մարմնով գործել ենք, թե չար և թե բարի։ Չար ասածը անշուշտ պիտի հասկանանք, որ անարդյունք, անշահ, այսինքն ապրել է, բայց մի օգուտ, հոգևոր օգուտ չի բերել, բայց քանի որ իր հավատքը Հիսուսի արյան վրա է եւ որպես փրկիչ Հիսուսին է վստահել, դե կար հավատացյալ է, էլի ասացինք, մեր 10 մատերը նույնը չեն, բայց պիտի փրկվեն սրանք, ովքեր որ առաջ դիմել են, նախանձավոր են եղել, զոհել են իրենց ժամանակը, իրենց ամեն ինչը, պիտի բարգևատրվեն դրանք։ Այնտեղ զանազան բսակներ կան, պիտի բարգևատրվեն։ Իսկ մյուսները, որպես թե գրագի մեջից ազատվածի նման, հոգիները պիտի ազատվի, բայց անշահ պիտի մնան։ Բայց կարևորը ինչ է, բոլորը պիտի մասնակցեն այդ առաջին հափշտակության և առաջին մերելների հարության։ Այ մենք անցյալ անգամ խոսեցինք սրա մասին, չէ՞, որոշ չափով այս մասը խոսեցինք, մենք այս մնացած մասն էլ պիտի խոսենք, դրա հետ միասին ուրիշ բաներ էլ ունենք խոսելու, այ մենք դες այստեղից կարդանք, ինչ է գրված, վասնզի ինչպես Ադամով ամենը գմեռնին, նույնպես էլ Քրիստոսով ամենը, մենք ամենս, ասում է առաքյալը, ոչ թե կես կատար, կեսը առաջ, կեսը հետ, կեսը հազարամյայից առաջ, կեսը հազարամյայից, այդպես բան չկա։ Ինչպես Ադամով ամենը մեռնում են, բարի մարդն էլ, չար մարդն էլ, մարդասերն էլ, ավազակն էլ, բոլորը մեռնում են, հավատացյալներն էլ են մեռնում, որովհետև մենք Ադամից մեռնող մարմին ունենք, ժառանգած, դրա համար էլ մեռնում ենք, ինչպես ամենը գմեռնին, որտեղ արդյունքն է Ադամից ինչ որ ստացել են, եւ ամենը Քրիստոսով պիտի կենդանի լինեն, որտեղ Քրիստոսին մասնակից են եղել, ինչ որ ունի Քրիստոս, մենք ժառանգում ենք դա։ Եվ Հիսուս ասում է, չար ձարը չար բդուկը դա, բարի ձարը բարի բդուկը դա, չէ՞։ Ուրեմն, ցորենն էլ գար, որոմն էլ գար։ Հիմա, եթե որոմ է մեկը, ցորեն դառնալու ժամանակն է։ Մենք էլ մի ժամանակ որոմ էինք, ցորենի փոխվեցինք, Փառք Հիսուսին։ Հիմա փոխվելու ժամանակն է։ Նրանք, որ փոխվեցին, կմիանան Քրիստոսի մարմնի անդամը որպես։ Ուրեմն, նույնպես էլ
Քրիստոսով ամենքը գենթանի պիտի ելնան, ձերի շնորհքով։ Բայց Արաքյալը բայց մտերավ այնտեղ։ Ինչ կա Բողոս Արաքյալ։ Բայց ամեն մեկը իր գարկովը առաջին բդուղը Քրիստոս, յետքը Քրիստոսիները իր գալու ադենը։ Այս գարկը չես կարող փոխել։ Ամենը իրենց գարկովը, հերթով։ Հետո առաջ չգա, շիլապը լավ չգա։ Գարկ գոյություն ունի։ Եվ այդ կարգ բառը բնագրի մեջ հունարենը, ասեցի անցյալ անգամ, զինվորական նշանակություն ունի։ Հասարակ զինվորը ջեներալ չի կարող լինել, չէ՞, կամ օֆիսեր չի կարող լինի։ Ամեն մեկը ինչ աստիճանի որ կա, կարգ գոյություն ունի։ Գարկով և վայելչությամբ։ Եկեղեցին, Աստծո եկեղեցի մեջ խառնաշփոթություն չկա։ Կարգ կանոն կա, դիսցիպլին կա։ Եվ մենք չենք կարող խախտել որևէ մի բան։ Ուրեմն, ամեն բան իր գարկովը պիտի լինի։ Առաջին բդուղը Քրիստոս եղավ, յետքը Քրիստոսիները իր գալու ադենը։ Մենք սրանց մասին խոսեցինք, չէ՞։ Առաջին բդուղը Քրիստոս, Քրիստոսի հարությամբ, ինչ եղավ հարությամբ, Հիսուս մերելներից հարություն առավ, ինչ եղավ, գերեզմանները բացվեցին, շատ սուրբ մենջեցյալների մարմինները գերեզմաններից ելան, անոր հարություններ հետո և մտան սուրբ քաղաքը շատերին երևցան։ Այս սուրբ մենջեցյալների մարմինները, որ հարություն արան, հոգիները չէ, մարմինները, էլ չմեռան սրանք։ Սրանք փոխվեցին փարավորյալ մարմինով, ինչպես Հիսուս մերելներից հարություն արավ, փարավորյալ մարմինով էր, նրա հետ միասին այդ փոքր խումբը բարձրացան երկինք։ Առաջին բդուղը Քրիստոս ու յետքը Քրիստոսիները իր գալու ադենը։ Այս երկու բաները ցույց են տալիս Քրիստոսի երկրորդ գալուստը, բայց ասեցին Քրիստոսի երկրորդ գալուստը երկու աստիճաններով է, չէ՞։ Առաջին աստիճանը իրենների համար պիտի գա։ Հետո իրենների հետ միասին աշխարհ պիտի գա։ Այս երկու գալուստների Գարքի գալուստի միջև եղած ժամանակահատվածը 7 դարի է։ Նեղության շրջանը 7 դարի։ Ուրեմն, հարության ժամանակը յետքը իրենները իր գալու ադենը։ Դա պիտի լինի եկեղեցին և հին ուխտի հավատացյալները։ Հափշտակության ժամանակ, մերելների հարության ժամանակ, իհարկե հին ուխտի ժամանակ եղողներից ապրող չկա այն ժամանակ, որ հափշտակվի, բայց մերելներից հարություն պիտի առնեն, ինչ գիտենք, որ այդպես է, Աստծո խոսքին պիտի նայենք, Աստծո խոսքից այն կողմ մեզի ցույց տվող բանը չկա, հնարավորի բան չենք կարող անել, և այնտեղ գրված է։ Եվ որ Եփրայցի ստեղծի մասին է խոսում, և 11-րդ գլուխը, նայես դեզի գարտամ այնտեղ։ Եվ 39 համարը։ Եվ ասոնք ամենը հավատքով վկայված խոստումը չարին։ Ինչու չարին։ Քանզի Աստված մեզի համար ավելի աղեկ բան մնախապատրաստեց։ Ավելի աղեկն էլ Քրիստոսով եղածնա։ Քրիստոսով շնորհքը։ Ավելի աղեկ բան մնախապատրաստեց, որպեսզի նրանք առանց մեզի չգադարվին։ Մեզանից առաջ չանցան։ Ուրեմն, հարության ժամանակ հին ուխտի հավատացյալները և գրված է Եփրայցի ստուխտի մեջ, որը Եփրայցիներին է գրված, գրված է, որպեսի հրավիրվածները հավիտենական խոստման ժառանգությունը առնեն։ հրավիրվածները, ուրեմն հին ուխտի հավատացյալները
թեև պիտի միանան եկեղեցին, բայց եկեղեցին մի առանձնահատուկ տեղ ունի, Քրիստոսի մարմինն է, հարսը Գառնուկի։ Իսկ նրանք հրավիրվածներ են, ինչպես Հովհաննես Մկրտիչը, ինքը հրավիրված է, ինչին է հրավիրված, Գառնուկի հարսանիքին։ Նրանք Գառնուկի հարսանիքին պիտի մասնակցեն, երբ երկրի վրա նեղության շրջան է լինի 7 տարի։ Երկնքի մեջ հարսանյաց սրահը Գառնուկի հարսանիքը պիտի լինի, նրանք պիտի մասնակցեն։ Եկեղեցին և հին ուղտի սուրբերը։ Առաջին բտուղը Քրիստոս, ինքը և իրենները, յետքի իրենները երկրորդ կալուստի ժամանակ։ Ժամանակամիջոցը շնորհած շրջանն է, հիմա։ Հիմա մենք գտնվում ենք շնորհած շրջանին։ Քրիստոս փրկությունը կատարեց, երկինք գնաց, ու երբ որ վերադառնա ինքը, դա կլինի շնորհած շրջանի ավարտը։ Հիմա մենք շնորհած շրջանի մեջ ենք, դեռ Հիսուս չի եկել, և դեռ չգիտենք, թե երբ պիտի գա, բայց նշաններից գրահում ենք, որ դերոջը գալուստը մոտ է, որտև աշակերտները հարցրին, երբ պիտի լինի, ասեց ժամերը, ժամանակները դուք չգիտեք, հետո ասեցին, որ լավ, չգիտենք, հասկացանք, բայց նշանները և նշաններ դեվավ դերը, նշաններ դեվավ, մենք այդ նշաններին հետևելով և հրյա ազգի հետ կատարված դեպքերը դիտելով, եզրակացնում ենք մոտավորապես, հասկանում ենք, որ դերոջը գալուստը մոտ է։ Ոչ միայն մենք, բոլոր մեր նման հավատացող եկեղեցիները, հավատացյալները այդպես են ասում։ Ուրեմն ժամանակամիջոցը շնորհքի շրջանն է։ Երբ շնորհքի շրջան ավարտեց և եկավ, որտև գրված է, որ աթոռներ տեսա, նստա նրանց վրա և նրանց դատավորություն դրվեցավ, սրանք առաջին հարության մասնակիցներն են, եկեղեցիի խումբը, նրանք են։ Ուրեմն Քրիստոս եկավ, եկեղեցի հետ միասին հափշտակվեց, հարությունը եղավ, և մինչև ինքը հայտնությունը լինելը Քրիստոսի, երկրի վրա եկեղեցի հետ միասին, ասեցինք մեծ նեղության շրջանն է, որը 7 տարի միտտևի։ Որտեղ է գրված 7 տարի։ Դեզի անցյալ անգամ ասել էի, Դանիելի Մարգարեական մեջ, 77-նյակների մասին, երբ որ գրվեց այնտեղ, 490 տարի, այդ Մարգարեությունը վերաբերում է հրյաներին։ Եվ այնտեղ ասվեց, որ մեղքը, անօրինությունը այս այն հանելու համար, հավիտենական արդարությունը բերելու համար, քույր ժողովրդից վրա և Սուրբ քաղաքից վրա 77-նյակ որոշված է։ Եվ 7-7-նյակ կա ասեց, և 62-7-նյակ կա, որը անում է, ինչքան, 69-7-նյակ, ասենք են 483 տարի, առաջի 7-7-նյակի ժամանակ 49 տարի, Երուսաղեմի դաջարը շինվեց այն ժամանակ, Արդաշես թագավորի ժամանակ, Կյուրոսի հրամայով։ Եվ 62-7-նյակ հետո Օձիալը պիտի գդրվի ասեց, ասենք 434 տարի հետո Օձիալը գդրվեց, Քրիստոսը խաչվեց։ Եվ այսպիսով ամբողջացավ 483 տարի, բայց մեկ 7 տարի բագաս մնաչ է, որպեսի 77-նյակ լինի։ Այդ 77-նյակի վերջի 7-նյակը մնաց, որտև Քրիստոսը մերժվեց, խաչահանվեց, և այդ մարգարեությունը դադարեց, հրեական դնդեսությունը գանգ առավ, այդ 7 տարի մնաց, մենք տեսանք, որ երբ որ եկեղեցին վեր առնվի, հափշտակվի, այդ 7-նյակը պիտի գա, հրյաների համար պիտի գա, և դա պիտի լինի հրյաների դադաստանը։ Աստված Հակաքրիստոսի ձեռքով հրյաների դադաստանն է պիտի անի, և մեծ նեղության շրջանի մեջ ազգերն էլ նեղություն պիտի ունենան, որովհետև ճշմարտության սերը նրանք չընդունեցին, որ փրկվեն,
դրամալել ասված ուժով մոլորությունը պիտի խրգե, որպեսի նրանք Սադուկյան ներին ավադան, որպեսի դադաբարտվեն բոլոր նրանք, որ ճշմարտության չհանազանդվեցին, հավա անօրինության հոժարեցան։ Ուրեմն այդ նեղության շրջանին 7 տարի է, դրա մասին Դանիելը խոսեց, այնպիսի մեծ նեղություն պիտի լինի, և խոսեց նաև Երեմիա մարգարեն, դա Հագոբի օրն է ասեց, «Վայ այն օրը»։ Վայ ասեց մարգարեն, և Հիսուս էլ ասեց, մեծ նեղություն պիտի գա այս ազգի վրա։ Ուրեմն մեծ նեղության շրջանին եկեղեցին ամբողջությամբ երկինքն է, եկեղեցի նեղության շրջանի ավարդին եկեղեցի հետ միասին հայտնությունը պիտի լինի։ Նեղության շրջանին նաև ինչ պիտի լինի, նեղության շրջանին left behind-ը, նրանք որ հետ մնացին, նրանք որ որոմեին ծորեն չդարձան, նրանք որ հիմար գույսեր էին, եկեղեցի գալիս էին, ասվածպաշտության գերբարանք ունեին, ճշմարիտ սրդի փոփոխություն չունեին նրանք։ Եթե մենք կարդանք 10 գույսերի արագը, կտեսնենք, որ այնտեղ հաշիվ դվողներին, ինչպես որ ասեց, հանեք դուրսի խավարը, հոմբիդինի լալ, ագրաներ գրջիտեք և այլն, հիմար գույսերի համար այդպիսի բան չասվեց։ Նրանք նեղության շրջանի մեջով պիտի անցնեն, նեղության շրջանի միջով անցնելով Սուրբ Հոգին այն ժամանակ եկեղեցին դերոջը առջև հանելուց հետո, ինքը որպես Աստված դեր երկրի վրա գործ ունի անելիք, նեղության շրջանի շատ մարդիկ պիտի փրկվեն։ Բայց բացարիք պիտի լինի Սուրբ Հոգի այցելությունով։ Եվ ինչ է գրված, և դա 7-րդ գլխի 14 համարն է, այնտեղ, ուրեմն այնտեղ գրված է, որ մեծ ժողովուրդ մտեսա, ազգերից, լեզուներից, ժողովուրդներից, որոնք Աստծո առջև արմավայնիներ բռնած կայնած էին։ Եվ հրեշտակը հայտնությունը գրող առաքյալին ասեց, ասոնք ով են ուրգե եկան, և ինքը սա չեմ գիտեր, դերիմ, դու գիտես։ Եվ ասավ, ասոնք են մեծ նեղությունը եկողները։ Ուրեմ նեղության սուրբերը ասեցինք, նաև Հիսուսի վկայության համար և Աստծո խոսքի համար գլխատվածներուն հոգիները դեսա։ Ուրեմն առաքյալը, որ գրեց թուղթը, հայտնության թուղթը, ինքը առաջ նրանց գլխատված հոգիները դեսավ։ Մենք երբ որ գարտանք 6-րդ գլխի մեջ, երբ որ 5-րդ գնիկը բացավ, 5-րդ գնիկը, դեսա ասավ այն հոգիները սեղանի տակ, որոնք վկայության համար գլխատված էին։ Եվ նրանց ասվեց, որ մի քիչ էլ համբերեք, մինչև որ ձեր ծայրահագիստներն է ձեր նման սպաննվեն։ Ուրեմն սրանք սպաննվեցին, առաքյալը նրանց սպաննված հոգիները դեսավ առաջ։ Հետո ինչ տեսավ, անոնք որ երկրպագություն չրին գազանին, երբ էր գազանը, Անտիքրիստը, նեղության շրջանին, որոնք պիտի իր գնիկով գնկվեն։ Երկրպագություն չրին գազանին, ոչ անոր պատկերին, ու անոր դրոշմը իրենց ճակատին վրա, իրենց ձեռքին վրա չընդունեցին, ինչ եղան, ապրեցան ու Քրիստոսի հետ 1000 տարի թագավորեցին։ Բայց սրանք մեռած էին, չէ՞, գլխատված էին, ինչ եղավ, ինչպես 1000-ամյան թագավորեցին Քրիստոսի հետ, ուրեմն սրանք նեղության շրջանի ավարդին 7 տարին վերջացավ, նրանք, որ փախել էին այստեղ այնտեղ, հափշտակվեցին, և նրանք էր, որ գլխատված էին, հարություն առան։ Անգե հետև գուկա վաղճանը, երբ թագավորությունը հորը պիտի հանցնի։ Եվ ուրեմն տեսան Քրիստոս երկրի վրա իջավ Արմագեդոնի պատերազմը և այլն, և այլն։ Հաջորդը
Մյուս մերելները չապրեցան, մինչև 1000 տարին կատարվեցավ։ Ուրեմն Նեղուճյան շրջանի սուրբերն էլ հափշտակվեցան, նրանք միացան եկեղեցին և մտան հարսանյաց սրահը, Կարնուգի հարսանիքին։ Հետո ինչ եղավ, մյուս մերելները, որոնք իրենք չփրկվեցին, որոնք մնացին նրանք, հարթ մնացին նրանք, մյուս մերելները չապրեցան մինչև 1000 տարին լրանա, ուրեմն եկեղեցին Քրիստոսի հետ երկրի վրա 1000 տարի թագավորելուց հետո, երբ թագավորությունը հորը պիտի անցնի Հիսուս, նոր նրանք վերջի դատաստանի ժամանակին է, որ ջերմակատորի առջև պիտի ելնեն և այնտեղ պիտի տատվեն։ Սա երկրորդ հարությունն է, եկեղեցին մասնակից է առաջին հարության, այսպես։ Սա երկրորդ հարությունն է, և ինչ է գրված, և բազդիկ ու մեծ ներելները, դուք թուղթը ունեք, չէ մոտներդ։ Դեսա բազդիկ ու մեծ ներելներ, ջերմակատորի առջև, որոնք Աստու առջև գայնած էին, գիրկերը բացվեցան, ուրիշ գիրկն էլ բացվեցավ, այսինքն գենաց գիրկը, և գիրկերում մեջ գրվածները մերելները դատվեցան իրենց գործերուն համեմատ։ Եվ ձովը իր մեջի մերելները դվավ, ու մահը և դժողքը, մահը որտեղ է գերեզմանը, դժողքը որտեղ է երկրի տակը, սանդարամետը։ Մահը ու դժողքը իրենց մեջի մերելները դվին, ամեն մեկը իր գործերուն համեմատ դատվեցան, մնացածը գրված չի, բայց դատվեցան, և ով որ գենաց գրքի մեջ գրված չգտնվեցավ, ձձումփով վարած գրագի լիճը ցկվեցավ, որ է, ինչ է, երկրորդ մահը, երկրորդ մահը։ Ինչ էր առաջի մահը, մարմինը օքից անջատվում էր, չէ, երկրորդ մահն էլ նույնն է, սրանք ելան, հարություն արան, ջերմակատորի առջև դատվեցին վերևը, և քանի որ փրկված չէին, իրենց գործերի համար դատվեցին, և գնացին ձձումփով արած կրակի լիճը, իրենց հարություն արած մարմինը, որով դատվեցին, այրվեց այնտեղ, և մնացին որպես հոգի և անց, ինքնագիտակից անց, որտեղ ձձումփով արած կրակի լիճը, որտեղ Հիսուս ասում է, կրակը չի մարի երբեք, և որդը չի մեռնի։ Մենք սա խոսել էինք անցյալ անգամ, էլի խոսեցի ես, մենք պիտի շարունակենք այստեղից։ Այստեղ ինչ է գրված, գրված է առաջին բդուղը, առաջին բդուղը, հետո գրված է հունցքը, հետո գրված է հասկակաղը, հետո գրված է որոմը կամ հարտը, հարտը չմարող գրագով վարվել։ Այսօրվա ընթերցանությունը, որ եղբայրը արեց, ինչ ասեց, թողեք, որոմը և ծորենը միասին թող աջեն։ Բայց եվ որ ժամանակը գա, ինչ պիտի լինի, հնձողներին կամ ռեշտակներին պիտի ասի, որոմը հավաքեք, խուրց-խուրց գաբեք այրվելու համար և ծորենի իմ ամբարս լծրեք։ Ուրեմն առաջին բդուղը, հունցքը, հասկակաղը, որոմը, Մատթեոս 13, այսօրվա գարտացած տեղերը։ Ուրեմն սրա մասին էլ տեսնենք ինչ է։ Ուրեմն Բողոս Արաքյալն էր, որ մեզի գրեց այս մասին, ասավ, առաջին բդուղը Քրիստոս, ետքը Քրիստոսինները իր գալու ադենը, առաջին բդուղը Քրիստոս, ինչու համար Արաքյալը բդուղ բարը գործածեց։ Եվ դա կարևոր է, մենք կարող է կարտում անցնում ենք, առաջին բդուղը, բդուղ ասելով ինչ էր ուզում հասկացնել Պողոս Արաքյալը։ Ուրեմ իր մտքի մեջ մի բան կար, չէ, մի բան կար, և նման բաներ երբեմն լինում է, բադավում է Պողոս Արաքյալի մտքին, որը ինքը շատ տեղյակ էր հին գդագարանի գրություններին, և այնտեղից մի բան էր վերցնում, և նրա հոգևոր կողմ էր ցույց տալիս,
Օրինակ մի անգամ ասեց, որ ասեց Քրիստոս Աստծո գերբարանքը ուներ եւ հապշտակություն չսեբեց Աստուն հավասար լինելը։ Ինչու՞ համար հապշտակություն բարը գործածեց այնտեղ։ Ես ուբ կրկի մեջ բարը չգան, որ գործածվում է։ Հապշտակություն բարը տարավ Սատանային, չէ՞։ Չէ՞ որ Սատանան հապշտակվեց ինքը Աստուն հավասար լինելը։ Եվ նման ուրիշ բաներ էլ կան, առաքյալը այդ բաներով բաներ է հայտնում մեզի։ Եվ ասացինք, որ դրանք ինչ էին, դերոջի խոսքովը, ասիկին հինգ դագարանի գրություններն էին, որոնք իրենց մեջ պարունակում էին բաներ, որոնք պիտի հայտնվեին նոր գդագարանի շրջանին Քրիստոսով։ Ուրեմն, Աստված հրեա ժողովուրդին դոներ տվավ, դոներ, եւ նրանք դերոջը դոներն էին։ Այդ դոները թվով 7 էին, 7 դոներ, որոնք Աստված սահմանեց։ Հիմա ձեզի համարով թվեմ դրանք։ Առաջինը Զադիկի դոնն էր։ Ես հետագային այս մասին ավելի նորից ավելի ընդարձակ կքարոզեմ, ձեզի պատկեր էլ կդամ։ Բայց կարող եք գրել հիմա։ Առաջի դոնը Զադիկի դոնն էր, որը պիտի դոնվեր դարվա առաջի ամիսը, Աբիբ ամիսը, եւ այդ դոնը պիտի կատարվեր ամսվա 14-րդ օրը։ Երկրորդ տոնը բաղարշակերած տոնն էր, հաջորդ օրը ամիջապես, ամիջական, դա էլ իր խորհուրդը ունի։ Եվ դա պիտի լիներ, երբ շաբաթի հետևյալ օրը։ Շաբաթի հետևյալ օրը որ օրն է, գիրակին չէ, առաջ գիրակի չկար, հետո եղավ, բայց առաջ ինչպես էին հաշվում, շաբաթը, հետո մեկ շաբաթի, հետո երկու շաբաթի, հետո երեք շաբաթի, երբ որ Հիսուս մեկ շաբաթի օրը առաջուն արավ, այդ օրը գիրակի փոխեցին, որը հունական բարմն է, որ նշանակում է Քիրիոս, դեր կամ բարոնը նշանակե, Քիրիոս, գիրակի, դեր հունական օր։ Ուրեմն շաբթվա առաջի օրը կամ շաբթվա 8-րդ օրը, երբ որ մենք հանդիպենք, միշտ էլ դա գիրակին է։ Ուրեմն հաջորդ 15-ին բաղարշակերած տոներ։ Հաջորդ 7-րդ դոնը երեխայրիների դոնն էր։ Երեխայրիների դոնը ամսի 16-ին, նույն ամսվա 16-ին պիտի կատարվեր։ Դրանից հետո Աստված պատվիրել էր, որ հաջորդ օրը, որ մեկ շաբթի է դարձյալ, երբ որ նվիրվան որան բերիք, 7 շաբաթ համրեք ձեզի, 7 շաբաթ 49 օր։ Եվ 7-րդ շաբաթի հետևյալ օրը, որ դարձյալ մեկ շաբթի է, 50 օր պիտի լա ձեզի։ Եվ նոր հացի ընձաբերեք, ասեց։ Ուրեմն սա պիտի կատարվեր 3-րդ ամսվա մեջ։ 3-րդ ամսվա մեջ։ Հաջորդ 4-րդ, 5-րդ, 6-րդ ամիսները բաց թողնված էր, որտեղ այդ շրջանը Երուն աշխատանքային շրջան էր, որ մասնավոր իր մեկնություն ունի դրա, մենք ուրիշ առիթով կխոսենք, այսօր մեր ժամանակը չի երեկի։ Ուրեմն 6-րդ տոնը, 5-րդ տոնը դա պիտի լիներ, որ տոնը փողերի տոնը, փողընկեցնելու տոնը, դա պիտի կատարվեր 7-րդ ամսի առաջին օրը։ 7-րդ ամսի հաջորդ տոնը
վեցերորդ տոնը պիտի կատարվեր դարեկան քավության տոնը, հրյաների համար դարեկան քավության տոնը պիտի տոնվեր այդ օրը, եւ նույն ամսի 7-րդ ամսի 15-ին վերջի տոնն էր, 7-րդ տոնը դաղավարների տոնն էր հանգիստ, որը խորտանշում է հազարամյա հանգիստը. Եվ Աստված ասեց շատ խստությամբ, այս տոները պիտի կատարեք, նրանք տերոջը տոներն են, մասնավոր նշանակություն ունեն և մեկը չի կարող դրանք փոխել։ Բայց ինչ եղավ, հրյաները փոխեցին այդ տոները, այսինքն ամբողջությամբ չհանեցին, բայց իրենց մարդկային ավանդությունները մտցրին մեջը, փոխեցին, ձևափոխեցին իրենց այդիաները դրի մեջ, իրենց վարտաբերությունները, եւ Աստված էլ բողոքեց, ասեց ձեր տոներից զզվել եմ, վրաս ծաներ բեր եղան, վերցնել է հոգնեցա, առաջ այդ տոները դերոջը տոներն էին, բայց եւ որ խախտվեցին այդ տոները, այդ տոները եղան ձեր տոները, իրենց տոները եղավ, եվ Աստված չընդունեց այդ տոները։ Ալ ասկե եդև ինձի ունայն ընձա մի բերեք ասավ Աստված։ Եվ այսօր մարդիկ Աստծո ճշմարտությունները զանցարած շատ բաներ են ավելացնում, բաքսացնում։ Եվ եկեղեցիներ կան traditional, ազգային սովորություններով խառնված քրիստոնեություն, երբեք չի ընդունվի, Աստված չի ընդունի այդպիսի բաներ։ Եվ Հիսուս հրյաներին հանդիմանեց դրա համար, ձեր ձերերի ավանդության համար Աստծո խոսքը զանց է գանում, ասեց, նրանք ձերերի ավանդությունն էին պահում, եթե նրանք ճշմարտության մեջ մնային, դերևս նրանք Քրիստոսը պիտի ընդունեին, որտև օրենքը իրենց սխալ լիներն էր ցույց տալիս, նրանք չկարողացան ճշմարտությունը պահելով հասկանալ իրենց վիճակը, որ Քրիստոսին ընդունեն, եւ գայթակղվեցին, եւ Հիսուս հանդիմանեց նրանց։ Այսօր մեր եկեղեցին, ազգային եկեղեցին, որքան սովորություններ ունի, որտեղ է գրված, ախպեր ջան, որտեղ է գրված Սուրբ Գրքի մեջ։ Երեք Երվանդ եղբայրը պատմում էր, քահանան էլ է ժողովրդին, ժողովուրդը հարցրել են, ինչ բան է, խաչի քավոր, ասել են, այդ ինչ բան է, բացադրի, էլ է ասել է, Հովհաննես Մկրտիչը ինքը Հիսուսի խաչի քավորն էր։ Որտեղ է այդ բանը գրված, որ այդպես պիտի լինի։ Ինչու ենք մարդկային տոները, ազգային տոները բերում միացնում քրիստոնեական տոների հետ։ Մեր շատ սխալ է, Աստված պիտի չհաջի երբեք։ Ուրեմն մենք այստեղ խոսեցինք առաջին բդուղը, հունցքը, հասկակաղը և որոմը։ Ուրեմն առաջին բդուղը և հունցքը և այլն, մենք տեսանք մի հունցքի մասին է խոսվում, չէ՞ այնտեղ, հունցք։ Եվ Աստված մի հոգևոր հունցք ունի անելիք, այդ դրա մասին ենք ուզում խոսել, բայց մինչ այդ հոգևոր հունցքի մասին խոսել ես շարունակեմ սրանք, որտեղ մեր ժամանակը իր ավարտին էլ մոտենում է, քիչ է մնացել, հավանաբար այդ հոգևոր հունցքի մասին գալ առիթով կխոսենք։ Ուրեմն առաջին բդուղը Քրիստոս եղավ, Քրիստոսը եղավ այն ինչը, այն հունցքի առաջի բերանը, երեխայրի որան, Աստված ասեց, երեխայրի որակը բերեք, որպեսի ձեր հունցքը ընդունելի լինի, եվ որ գնաք ձեր երկիրը և ձեր արդերը հնձելու ժամանակը գա, որպեսի ընդունելի լինի, ասեց, երեխայրի որակը բերեք,
ինչ էր երեխայի որան, որան հնձում էին եւ այսպես մի խուրց կապում դնում էին, չէ՞, դա որա է։ Երեխային էլ երեխա չի նշանակում, երախ բառն է։ Կենդանիների բերանին երախ ենք ասում, ձիու երախ, ավանագի երախ, արյուծի երախ։ Ուրեմն երախ երեխայի նշանակում է հունցքի առաջի բերանը։ Դեր հունցքի չհնձած առաջի բերանը մի խուրցորեն նրանք պիտի բերեին քահանային։ Եվ քահանան ինչ պիտի աներ, սրբարանի մեջը, եկեղեցի տաճարի մեջը, պիտի երերցներ այսպես, մեկ առաջ պիտի գնար, մեկ հետ պիտի գնար, մեկ աջ, մեկ ձախ, պիտի երերցներ այսպես, որպեսի ընդունելի դառնա։ Եվ դրա հետ միասին, այդքանը չէ, նաև պիտի մատուցվեր յուղով շաղված հաց։ Եվ այդ հացի ալյուրը պիտի առնվեր անցյալ տարվա ալյուրի ամբարից, նոր հունցքից չէ, որով ցույց է տալիս, որ քանի որ խորհրդանշում է Քրիստոսը, ինքը հինավուրց է, իր հնուց հավիտենական օրերից ինքը գոյություն ունի։ Եվ յուղով շաղված պիտի լիներ այդ հացի ընձան, որով մենք տեսնում ենք, խորհրդանշում է յուղը Սուրբ Հոգին, և գրված է, որ ինքը հավիտենական հոգիի ձեռքով իր անձը անարատ պատարակ մատուց։ Հիսուսի պատարակվելը Սուրբ Հոգիի միջոցով եղավ, ինքը Գողգոտա Սուրբ Հոգիի միջոցով գնաց, փորձվելու Սուրբ Հոգիի միջոցով գնաց։ Եվ հիմենի 4-րդ մասը գինի էլ պիտի լիներ, որը ինչպես գիտենք Քրիստոսի արյունն էր խորհրդանշում։ Եվ ինչ եղավ, երբ որ քահանայապետը, ասենք թե սրբարանը մտած, երկրավոր սրբարանը այդ նվիրման որան, երեխայի որան այսպես դադանացնում էր, ցնցում էր մեկ առաջ մեկ հետ, Հիսուս երկնքի սրբարանի մեջ արդեն իր անձն էր մատուցում Աստծո առջև։ Եվ Աստված ասեց, որպեսի ձեզի ընդունելի լինի։ Եվ ընդունելի եղավ հորը մոտ, այդ էր հետևանքը, որ Սուրբ Հոգին ուղարկեց։ Ուրեմն առաջին բդուղը դա էր, հունցքի առաջին բերանը, երեխայի որան։ Նրանից 7 շաբաթ հետո, 50 օր հետո, ինչ եղավ, Հիսուս հարություն առավ և երկրի վրա 40 օր բդտվեց, աշակերտներին հաստատեց, փչեց նրանց վրա, ասեց, արեք Հոգին Սուրբ, և սպասեք, մինչև հորը խոստումը, որ հովել մարգարայի միջոցով պիտի լիներ, հորը խոստումը, մինչև Սուրբ Հոգին գալը, որպեսի ձեզի ընդունելի լինի, եթե ոչ ընդունելի պիտի չլներ, առաջին բդուղը։ Հետո, երբ որ Սուրբ Հոգին գար, հունցքը պիտի սկսեին, 50 օր հետո, 7 շաբաթ հետո, հունցքը պիտի սկսվեր արդեն։ Տեսնում եք, բադահական բան չկա, այդ տոները, որ այդպես դրված էր, դու առնես, հետ դու առաջ կցես, մեջը բաներ ավելացնես, դու ինչեր փոխած կլինես, ինչեր փոխած կլինես։ Եվ նրանք այդ տոները, բոլորը միայն շուկն են, նրանք 5 գդագարանի մեջ եղած գերբարանքն են խորհրդանշում, որ Քրիստոսով պիտի լիներ։ Ուրեմ բադահական բաներ չէին դրանք։ Եվ վայ նրանց, որոնք փոխում են, հետ ու առաջ են գցում, այս են անում, այն են անում։ Եվ մենք տեսանք, որ Հիսուսի մարմինի մեկությունն էլ կա, չէ՞։ Հիսուսի մարմինը մեկ մարմին է։ Սուրբ Հոգին մեկ մարմին ելնելու, լինելու մգրդեց։ Գալարիտով մենք կխոսենք այդ մասին, որպես մեկ մարմին։ Եվ եթե մենք վերցնենք այդ մարմինը, բաժանենք իրարից, մի մասին ուղարկենք հափշտակությամբ, իսկ մյուս մասին բահենք երկրի վրա,
կամ մի մասը բայենք գերեզմանի մեջ, միս մասին հարություն դա գնա երգինք։ Մենք Հիսուսի մարմինը բաժանողներ, անջատողներ կլինենք։ Եվ գիտենք, որ Կորինթոսի եկեղեցին որքան հանդիմանեց առաքյալը, ասի, այդ ինչ է գանում, ասեց, Բողոսյան, Աբողոսյան, Գեպասյան, Քրիստոսյան, Քրիստոսը բաժանված է։ Ոչ։ Ուրեմն չի լինի։ Լավ, ուրեմն մենք դեր եկա մինա, պիտի բացատրենք ունցքի մասին և սրանց մասին և այն ինչը, որ ես հիշեցի դոնի մասին, այդ դոների մասին էլ որոշ բաներ կհիշենք, այսօր այս կանը դերը օրհնի ձեզի իր ժողովուրդը, ամեն։